Օրանս սկսվեց 2000 թվականին, այդ դժվար տարիներն էին, երբ որ ամեն օր մուրացիկ երեխաներ էինք տեսնում փողոցում, և ամեն օր նրանց թվը ավելանում էր, որտեղ իրենք իրենց ընկերներին էին բերում, և մի օր որոշեցինք, որ մենք մեր ընտանեկան բյուջեով մենք կարող ենք մի քանի երեխաներ օրը տակ կերակուրտալ, և սկսեցինք 16 երեխաներով 2000 թվականին, և երբեք նպատակը չէր, որ գիտի ինչ-որ լուրջ կազմակերպություն սա դառնա. Եվ քանի որ մեր տունը հեռու էր, մենք որոշեցինք, որ քաղաքում մի փոքր տեղ կվարցենք, և 16 երեխաներով սկսեցինք կերակրենք երեխաներ, բայց մեր բարեկամները սփյուռքահայեր տեղացի մարդիկ լսեցին և սկսեցին իրենց դրամական օգնությունը տալ, ասելով, որ մենք ուզում ենք մաս կազմենք այս բարի գործին, և երեխաներն էլ սկսեցին շատանալ, որտեղ միմյանց էին դերում, և կամաց-կամաց օրանը մեծացավ, և այսօր արդեն ունենք 96 երեխա Երևանի օրանում, իսկ 55 Վանաձորի օրանում, ստանում են տակ սնունդ, սնունդից հետո իրենց տարբեր ըստ տարիքային խմբերի բաժանում են, և իրենց տնային աշխատանքներն են անում, և օրանի ուսուցիչների հետ, և կամավորների օգնությամբ. Նաև արհեստներ են տարբեր սովորում, ունենք կավագործություն, փայտագործություն, մակրամե, այն երեխաները, որ ունեն յուրահատուկ ընդգծված հետաքրքրություն, մենք վճարում ենք, որպեսզի օրանից դուրս այդ դասերը վերցնեն, ասենք եթե մենք ուզում ենք դառնա երգչուհի, պարուհի, մենք վճարում ենք դրա համար. Այն երեխաները, որ արդեն դպրոց ավարտում են և ընդունվում են, տարբեր մասնագիտություն են ուզում սովորել, մենք վճարում ենք նաև այդ ծրագրի այդ մասով. Եվ նաև ունենք բժշկուհի, հոգեբան, որոնք երեխաների առողջական հարցերն են հետևում։ Երեխաները գալիս են մի ընտանիքից, որ միայն մայր կա, հայր չկա, հայրը կամ զոհվել է, կամ գնացել մեկնել արտասահման, չի եկել, կամ նույնիսկ եթե հայր կա, իսկապես ոչ մի դեր չունի իր ընտանիքում, կամ ալկոհոլ է, կամ աշխատանք չունի, իսկ մայրերը ունեն մի քանի երեխաներ, շատ ժամանակ աշխատանք չունեն, կամ եթե ունեն շատ քիչ են վճարում, և պետք է կարողանան այդ երեխաներից ասոհոգալը, շատ անգամ այս երեխաների վրա է ընկնում հենց այդ ընտանիքի այսպես հաց վաստակելու խնդիրը, մուրացկանության ընդրդում, և գիտեք ինչ, անշուշտ ոչ բոլոր երեխաներն են գալիս մուրացիկ ընտանիքներից օրանում, գալիս են շատ աղքատ ընտանիքներից, շատ պատվավոր արժանապատիվ ընտանիքներից, բայց եթե աշխատանք չկա, եթե ամեն օր երեխան հաց ունենալու, ինչ պետք է անի այդ մայրը, միայնակ մայրը։ Իմ ծնողները աշխատում են, հայրս մեկ վարորդ, իսկ մայրս ոսկու վաճառող։ Մամաս շուկայում շորեր ածախում, իսկ պապաս հինարենտերի խանութում աշխատում։ Իսկ հաճախող երեխաները շատ հաճախ պաշտպանական մեխանիզմներով ենթագիտակցրեն իրենց վիճակը ավելի լավ են փորձում ներկայացնել։ Դա որոշ չափով հոգեբանական իմաստ ունի, այսինքն երեխան փորձում է իրեն ներկայացնել ցանկալի ձևով, այսինքն ինչ կուզենար ինքը լիներ, կամ երկացարան ինչպիսին կուզենար լիներ, նույն ծնողները, որոնք գշտության մեջ են, շատ հաճախ ինքը պատկերացնում է այսպես երևակայական հայր կամ մայր ինչ-որ նորմալ հարաբերություններով։ Ես մայրիկիս եմ ոգնել, պիկնիկներով խաղացնեմ, բակում երեխանի հետ խաղացնեմ։ Մենք այս պահին ունենք մուրացիկ երեխաներ, որոնց երևի թե դու քարսնեք, ասի մայրս աշխատում է, իսկ այդ աշխատանքը իմ իրազեկությամբ դա թերևս մուրացիկությունն է։ Փաստագրված տվյալներով մանրավաճառ ծնող մենք այս պահին չունենք։ Մենք ունենք թերևս կասկածներ, որ այդ boyfriend ասած, ինչ-որ մարդ, որը կոգնի կամ դա ժամանակավոր բնույթ է կրում, ունենք նաև երեխաներ, որոնք նշում են, որ անծանոթ մարդը եկավ գնաց, բայց որպես այդպիսի մարմնավաճառություն գրանցված կամ մոլ հիմնական բիզնեսի աղբյուր, մենք այդպիսի այս պահին թերևս չունենք, բայց ունեցել ենք նախկինում, և ոչ միայն ծնող, այլ նաև ավագ քույր կամ ինչ-որ ընտանիքի անդամ, որը համատեղ է ապրել։
Խնդիրը գալիս է ընդհանուր տնտեսական դժվարություններից, անկախությունից հետո, այդ տարիները ավելացան եւ այդ բայց տնտեսական ճգնաժամը Հայաստանում ամենաառաջին էր կարծեմ եկել։ Եվ մարդիկ, եթե այն տարիներին հույս ունեին ինչ-որ ձևով, որ լավ պիտի լինի, որ նորից կառավարությունը իրենց հոգ կտանի կամ ինչ-որ ապրանքներ ունեին, որ վաճառում էին, հիմա տեսան, որ այդ ամենը պաշարները սպառվել են եւ հայտնվել են դժվարկացության տակ։ Նաեւ ասեմ, որ եթե կոնե այն տարիներին մարդիկ լավ կրթություն էին ստանում, ինչ-որ կարող էին մի աշխատանք գտնել, հիմա այդ մրցակցությունը, այդ տարիների անգործությունը նրանց անաշխատունակ դարձրել։ $200,000 ծախսունի Երևանի օրանը, 100,000-ից ավելի Վանաձորի օրանը, բայց դա հաշվի չի առնում այն ահռելի կամավորական աշխատանքները, որ անում են կամավորները, տնօրենների խորհրդի անդամները, եւ այն օգնությունները, որ ոչ թե դրամական ձևով են, այլ որպես ծառայություն կամ որպես ապրանք նվիրատվություն։ Ես ցանկանում եմ ֆերի դառնալ, իսկ ին բայց կամավորության վերացնել դա շատ ախոսություն է։ Ես ուզում եմ պարուհի դառնալ դու։ Ես ուզում եմ երգչուհի դառնալ։ Ես ուզում եմ դառնալ նկարչուհի եւ ուզում եմ, որ ձերբազատրամ շատ ավելացած։ Ես ուզում եմ դառնալ սպորտսմեն եւ լավ սովորել։ Ես ուզում եմ դառնալ դարմանջուհի, բայց հատկանիշես նեղացած։ Ունենք արդեն 5 ծնողներ, մենք թորնիկներ ունենք 5 հատ արդեն օրանում, որոնք կազմել են շատ լավ ընտանիքներ, որոնք աշխատում են, շատ երեխաներ կապը պահում են օրանի հետ, եւ ես կարծում եմ, որ դեռ որ տարիները անցնեն եւ նրանք ավելի կարողանան ոտքի կազմել, ոչ թե նրանք միայն կապ կկազմեն, այլ նաեւ նպիրատուներ կդառնան օրանը։ Մեր երազանքներն են գրել, մեր հատկանիշները, որը Մենք ունենք մի ընտանիք, որ ապրում էր Վարդաշենի կացարաններում եւ երբ որ ես այցելեցի, ես գտա մի շատ փոքրիկ բնակարան, շատ փոքրիկ, մի երկու սենյակ էր, երկու փոքրիկ սենյակներ, ուր ապրում էին 7 երեխաներ իրենց մոր եւ հոր հետ։ Եվ ես հիշում եմ, որ նստած մի սենյակում դիտում էի բաց դռան ճեղքից մի սենյակ, որ նստած էր տան համարթը, չսապրված, հիվանդոտ, մեծ հոգեկան տառապանքների մեջ էր, երևում էր, եւ իսկապես պատկերը աղքատության, հուսալոքության։ Եվ երեխաները, փոքրիկ երեխան կաթ չուներ խմելու, ուրեմն ինչ-որ թեյ էր խմում։ Մենք երեխաներից մի քանիսը կարողացինք օրան բերել, իսկ իրենց հայրիկին գործ առաջարկեցինք օրանը որպես պահակ, իսկ վերջերս էլ իրենց տղաներից մեկին մենք տվեցինք Բարսահարդարի մոտ, որպեսզի սովորի այդ արհեստը, եւ ես շատ ուրախ եմ, որ այդ ընտանիքը այսօր ոտքի է կանգնած եւ ապրում է շատ նորմալ կյանքով։ Գիտեք, մենք արդեն մի քանի տարի է Հայաստանյան գործարար դաշտում փորձում են ստեղծել սոցիալական պատասխանատվության այս մշակույթը, եւ ուրախ եմ ասելու, որ քայլ առ քայլ կարծես թե առաջ ենք հասնում, որովհետեւ այս տարի այ առաջի անգամ լինելով մեր ճաշկերույթին 12-ից ավելի բիզնես ձեռնարկություններ իրենց ներդրումն են ունենում, տարբեր նվիրատվություններ անելով, եւ կմասնակցեն նաեւ այդ ճաշկերույթին, որը տեղի ունենալու ամսու 19-ին ժամը 7-ին Մարիոթ հյուրանոցում։